Մենք համատեղել ենք որակյալնումը չլի։ ՄԵԳԱՊԼԱՍՏ, գերմանական Fischer ընկերության հայաստանյան ներմուծող եւ ներկայացուցիչ ՄԵԳԱՊԼԱՍՏ ընկերությունն ընձեռում է ընտրության լայն հնարավորություն մրցելի գներով։ Գերմանական Fischer ընկերության պրոֆիլներով պատրաստված 3, 4, 5 խցիկանի դռներ եւ պատուհաններ երաշխավորված որակի լավագույն չափանիշներով։ ՄԵԳԱՊԼԱՍՏ ընկերությունը տրամադրում է 2 տարվա երաշխիք, գործում է մինչև 15% զեղչ եւ ապարիկ վաճառք, ինչպես նաեւ իտալական որակի, ալյումինե սարը եւ թերմոպրոֆիլներով պատուհաններ։ Լավագույն ու մեկանունով ՄԵԳԱՊԼԱՍՏ, ՀՍ Երևան Քոչար 8 Կոտրակերկո։